Rita Ortola, Fidem ծրագրում ընկերության հիմնադիր եւ տնօրեն են կներկայացնի թիմի մոտիվացիայի մասին, ինչպես է մոտիվացնում իրենց ծրագիրը, ինչպես է մոտիվացնում իրենց ծրագրավորողներին, չէ՞։ Չէ։ Չէ, մոտիվացիա։ Ոչնչանձ զորարին, չէ։ Ուրեմն մոտիվացիա բոլորս գիտենք մեծ գաղափար է ու պետք է բոլորիս, բայց ուզում եմ մոտիվացիան ներկայացնել։ Չէ, մոտիվացիան վաճառող ու հաճախորդի միջև։ Բոլորիս պետք է մոտիվացիա, բայց ուզում եմ մոտիվացիա ներկայացնել բիզնեսում, որը ներառված է վաճառող ու հաճախորդի միջև։ Նախ մի երկու բառով նկարագրեմ մեզ, ով ենք մենք։ Շարժվեց, մի հատ Համ նա մոտիվացված պահին։ Որ մենք թիմ ենք առաջի հերթին, խենթ մտածելակերպի մարդիկ, ովքեր հավաքված են մի գաղափարի շուրջ, որպեսզի լուծենք հաճախորդի բոլոր խնդիրները։ Ուրեմն ինչով ենք մենք զբաղվում, միասին ենք հաստրուն աշխատելու։ Ինչով ենք մենք զբաղվում, մենք լուծում ենք խնդիր, մենք լուծում ենք հաճախորդի բոլոր խնդիրները։ Ո՞վ է մեր համար հաճախորդը։ Շատ գնացինք։ Մի հինգ հատ հետ գնանք։ Լավ։ Ես վերջի ելույթը չսենսա։ Հա, հետաքրքիր է, լավ։ Լուծում ենք խնդիր։ Լավ, եկեք ասենք դրա, ով է մեր համար հաճախորդը։ Մեր համար հաճախորդը բաժանում է երկու տեսակ. մարդիկ, ովքեր ունեն խնդիրներ ու փնտրում են մարդկանց, ովքեր կլուծեն իրենց խնդիրները, եւ մարդիկ, ովքեր չգիտեն, որ իրենք ունեն խնդիր, մենք ստեղծում ենք product-ներ, որոնց հիման վրա լուծում են նրանց խնդիրները ավտոմատ։ Միջից միկրոֆոն ցերու։ Ահա։ Так, ինչ ենք անում մենք։ Լսում ենք հաճախորդներին, ուսումնասիրում ենք նրանց խնդիրները, տալիս ենք անվճար խորհրդատվություն։ Առաջարկում ենք լուծումներ եւ պատրաստում ենք գործիքներ։ Մեր պարագայում գործիքները հանդիսանում են վեբկայք, մոբայլ ավելվածներ եւ համակարգեր։ Դե ամենակարևորը վերջում ընկերություն ենք անում հաճախորդների հետ։ Բոլոր մեր հաճախորդները մեր ընկերներն են վերջում։ Սպառողական մոտիվացիա։ Ուրեմն մենք բոլորս ունենք կարիքներ ու ցանկություններ, կարիքները բավարարելու համար։ Սա վերաբերում է կյանքի բոլոր ոլորտներում, ուրեմն առողջությունից սկսած մինչև անձնական զարգացում, դա բիզնեսը բացառություն չի։ Ուրեմն սպառողների շահագրգռվածությունը պայմանավորված է ձեր լսարանի մտքերից, զգացմունքներից եւ համոզմունքներից։ Շատ կարևոր է, թե դուք վաճառքի ընթացքում ինչ եք ասում հաճախորդին։ Ոնց եք վաճառում ձեր ապրանքը, ձեր ծառայությունը։ Չէ, մի հատ։ Ուրեմն եթե ձեր բրենդը, լուծումները բավարարում են նրանց կարիքները, դա կխթանի ձեր հաճախորդին կրկնակի գնում կատարելու համար։ Նրանք հաստատ գալու են ձեզ մոտ ու նորից օգտվելու են ձեր առաջությունից։ Պլյուս նրանք ռեկոմենդ են անելու մյուսներին, որոնք նորից օգտվելու են ձեր առաջությունից ու ձեր product-ից։ Ու մի քանի մոտիվացիոն գործիքներ, որոնք իրարելով ուրեմն հասնում են արդյունքին։ Նախ, ինչ ներկայացնել հաճախորդին։ Շատ կարևոր է ժողովուրդ ինչպես ներկայացնել հաճախորդին, ստեղծել դրական էմոցիաներ, տալ դրական լիսքեր։ Ուրեմն դուք կարող եք շահել հաճախորդին դրական մոտեցում տալով ձեր մարքեթինգի բոլոր բնագավառներում։ Ժողովուրդ, ուզում ես մտ օրինակ վերեմ, ուրեմն մի ամսով Ամերիկայի, երբ որ մտնում ես խանութ, ինչ է սպասում։ Մտնում ես խանութ միանգամից, hey, how are you doing? Նենց մոտիվացիա են տալիս, նենց լիսքեր են տալիս։ Ստեղ մտնում ես խանութ, դրանից մեկը թթված հայացքով նայում է, ինչ եք ուզում։ Չէ, ժողովուրդ, պիտի 10 լիցքեր։ Կապ չունի, դու խանութից առևտուր անում ես, չես անում, դուրս ես գալի, վերջում քեզ ասում են շնորհակալություն, լավ օր եմ ցանկանում, լավ գիշեր եմ ցանկանում, եթե ուշ եք դուրս գալիս, հա։ Ժողովուրդ, պեչ կամ ինչ չի ասում, են դա գիշեր ասում։ Այդ եմ ես ուզում ասեմ, Վարամ ջան, դու շատ բան չեմ ասի այդ մասով, բայց կասեմ, մեր մոտ ժողովուրդ պեչի այս տանում, ասենք, լավ գիշեր եմ ցանկանում, որտեղ մեր մոտ 100-ից 5 հոգու մոտ է դի ստացում, բայց լավ գիշեր ստացում, մեր մոտ վատ կզգա, բայց միշտ հաճախորդին ասեք շնորհակալություն, ասեք լավ օր եմ ցանկանում, տվեք ձեր դրական լիսքերը, որտեղ դա է վաճառում հիմնականում։ Ну դա հիմնականն է, սա մյուսում կասեմ։ Շատ կարևոր է ժողովուրդ պարզ ներկայացնել, թե ինչ խնդիրներ է լուծում ձեր ընկերությունը։ Առաջի հայացքից ոչ մեկի հետաքրքիր չի ձեր product-ը, միշտ հետաքրքիր է, թե ձեր product-ը իրանց ինչ խնդիրն է լուծում։ Դուք առաջինը վաճառում եք իրանց խնդրի լուծումները, ոչ թե ձեր product-ը։
ուրեմն ինչպես ինչ տեխնոլոգիաներով ու մեթոդներով եք լուծում այդ խնդիրները։ Սա շատ կարևոր է, որ բացատրեք, ներկայացնեք, թե դուք ինչ եք տալիս հաճախորդին, ինչ եք օգտագործում ու վերջնական ռեզուլտատում ինչը ունենալու հաճախորդը։ Ինչ առանձնահատկություններ ու տարբերություններ ունի ձեր պրոդուկտը, հա, ձեր ապրանքը։ Սա նույնպես կարևոր է, որովհետև հաճախորդը պետք է հասկանա, մանավանդ այս մրցակցային շուկայում, հա, բոլորը ունեն, բոլորը տալիս են կայքեր, բոլորը տալիս են ապրանքներ, բոլորը տալիս են կոշիկներ, բոլորը ամեն ինչ նույնն է, պետք է մանրամասն բացատրել, շատ պարզ։ Ու վերջում այն երաշխավորումը, այսօր շատ մարդիկ գնում են երաշխավորում ունենալու համար։ Ինչ ենք տալիս մենք հաճախորդին, հա։ Նույնիսկ, ահա, մենք չենք պատրաստում կայք կամ ապրանք կամ պրոդուկտ, մենք տալիս ենք լուծումներ։ Knowledge owners, ոչ մեկին հետաքրքիր չի ձեր պրոդուկտը, մինչև իրանց խնդիրը չլուծվի, ձեր առաջարկած լուծումը չլուծի իրանց խնդիրը, այդ ժամանակ մարդկանց հետաքրքիր է դառնում, թե դուք ինչ եք տալիս։ Շատ կարևոր է, ժողովուրդ, տալ ավելին, քան հաճախորդը սպասում է։ Սա շատ կարևոր բան է, որտեղ երբ որ հաճախորդը վճարում է ինչ-որ բանի համար, դու տալիս ես ավելին, ինքը երկրորդ անգամ նորից քեզ է պատվիրում։ Տալ նվեր, ամենակարևորը, նա չպետք է սպասի դա։ Ես մի հատ օրինակ բերեմ, որ մենք արեցինք, ուրեմն մենք աշխատում ենք մոտ 30 տարվա ընկերության հետ, արդեն մոտ մի տարուկես, ինքը հաճախորդը չէր սպասում, բայց մենք իրան տվեցինք լոգոյի դիզայններ, լոգոյի վերսիաներ ու հաճախորդը մեզ գրեց։ Մենք հաջորդ մեր բրենդինգը անելու եք դուք, որը որ բերեց հետագայում արդեն նորից աշխատանք միասին։ Միշտ պետք է տալ հաճախորդին այն, ինչի համար նա կասի վաո, ժողովրդեսի ցանկացածի մոտ պետք է սա աշխատի, որովհետև բոլորը նախտի մտածեն իրանց մոտ, ինչ տան ու ոնց տան հաճախորդին, որ ստանան հաճախորդից վաո, որտեղ ամեն ինչ կախված է վաո, որտեղ բոլորը այսօր նորից մրցակցային շուկայում, հա, բոլորը ամեն ինչ տալիս են, շատ քիչ տեղերում է, երբ որ կա մոնոպոլ գաղափար, հա, իսկ մեր այսօր այսօրվա շուկայում դու միշտ պետք է սպասես անհատական վաոին, որ չլնես բոլորից, բոլորի շարքին պատկանես։ Ուրեմն շատ կարևոր է բնութագրել ձեր, ուրեմն դարձնել, բնութագրել դարձնել առավելություններ, օրինակ մի քանի առավելություններ մեզանից, թե ինչու մենք, ու այս է բոլորը ձեր բնագավառում ընտրեք բնութագրեր, որոնք ձեր համար կլինեն առավելություններ։ Մեր մասնագետներն ունեն 10 տարվա փորձ։ Պատկերացրեք, որ հաճախորդին ասում ես, որ ձեր ապրանքը, ձեր վեբկայքը, ձեր ծառայությունը մատուցում է նենց մարդիկ, որը 10 տարվա փորձ ունի արդեն, ու ասես, որ դե մի տարվա օրինակ անենք կամ չգիտեմ, նոր ենք սկսել։ Հանից 500 պլյուս արված պրոյեկտներ մենք ունենք անվտանգության տեստավորում միջազգային ստանդարտների հիման վրա։ Այս ամեն կետերը հաճախորդի համար վստահությունն է, որպեսզի նա աշխատի ձեր հետ։ Ժամկետների պահպանում և պրոյեկտների հանձնում մեկ օր շուտ, ուրեմն ասեմ երևի 95-ից 98% խնդիրը սա IT կամպանիաներում, որ ժամկետը չեն հասցնում։ Մեր մոտ սա քիերից մեկն է, որ մենք փորձում ենք անել ամեն ինչ, որ մեր մոտ ժամկետների պահպանում լինի ու պրոյեկտը հանձնենք մեկ օր շուտ։ 1.5 տարվա երաշխիք թերությունների անվճար ուղում, ուրեմն հետաքրքիր մի բան, երբ որ 3 տարի առաջ ես կամպանիան բացեցի, այն ժամանակ երբ որ տենդերների ենք մասնակցում, 6 ամիս երաշխիք էր, մի 6 ամիս հետո ես ուրեմն այդ 6 ամիսը դարձրեցի 1 տարի, զգացի, որ արդեն մյուս կազմակերպություններն են 1 տարի երաշխիք տալիս իրանց պատրաստած կայքի համար, հիմա տալիս եմ ես 1.5 տարվա երաշխիք, դեռ հլը չեմ տեսել, որ կազմակերպությունները տան։ Մյուս մեր հիմնական գաղափարներից մեկը, որ միշտ պետք է լինել հասանելի, թե հեռախոս, Skype, Viber, WhatsApp, Hangout, հա, ուրեմն նու ֆիդեմ ընկերությունը հիմնականում իր գործունեությունը դրսի հետ է, մենք ստեղ շատ քիչ պրոյեկտ ենք անում ու միշտ հասանելին էլ մեր համար եղել է մի հատքի, որով մենք մեծ կազմակերպությունների հետ ենք աշխատել ու մեծ հաճախորդներ ենք ձեռք բերել։
բնականաբար այս ամեն ինչը նախ այս բնութագրերը տարիների փորձ է, գիշեր ցերեկ քրտնաջան աշխատանքը, որի արդյունքում դու նորից պետք է քո նպատակը դնես, որ ունենաս դրական կարծիքներ, հա, մեր հաճախորդների կողմից, որ պիտի որպեսզի ունենաս դու հաջողություն քո ձեռնարկած բիզնեսում։ Ու վերջում շնորհակալություն, մեկ է մի բան, եթե 24 ժամվա ընթացքում դուք info@nickfeedom.am հասցեին ուղարկեք առաջարկ, հա, որ կայքեք ուզում, դուք ունեք 50,000 դրամ բոնուս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արթուրին։ Մոտեցանք ավարտին, հա, մի մասը չդիմացավ մինչև վերջ, ինչը նորմալ է։